Մեր երկաշարժից հետո 5 հոգով ընկերներ ենք մենք մոտիկ, ընկերներ ենք, այսինքն մեկ ամուսնացած էլ չէր։ Մենք որոշեցինք, որ ինչով կարող ենք ինչ-որ ձևի ազգին օգտակար լինել։ Արդեն 40 տարեկան էինք, բայց որոշեցինք, որ էլի երեխա։ Ինձ համար ծնվեց Տիգրանը, այն միշտ ենք երսել, որդի ունեցավ, այն միշտ է, այնպես որ ինչ-որ տեղ մեր իղձը ցանկությունը հետ իմաստով կատարվեց։ 2008 թվականի մարտի 1-ին ցուցարարները հավաքվել էին Միասնիկյանի արձանի մոտ։ Ուղղակի իրանց բողոքի ձայնն էին արտահայտում, որպեսզի այս երկրում տիրի արդարություն։ Այնց էստեղ ես մասում 2008 թվականի մարտի 1-ին ներքին զորքերի ոստիկանությունը ուղղակի դիմահար գնդակարեց իմ որդուն Չերեմուխա 7 տեսակի զենքով։ 5 ժամ կենթանում մնալուց հետո 3-րդ հիվանդանոցում ուշքի չկալով մահացավ։ Ինչն էր իմ տղայի մեղքը, որ գնդակարեցին, անուն նրա, որ նա դուրս էր եկել ցույցի, պահանջելով արդարություն, ազատություն այս երկրում։ Ինչի կրակեցին ձեր կարծիքով։ Դե որտեվ վախենում էին ժողովրդից, դրա համար կրակեցին։ թվականի մարտի 1-ին Հայաստանի մայրաքաղաք Երևան նահավոր ողբերգություն ապրեց։ Առիթը փետրվարի 19-ին նախագահական ընտրություններն էին։ Պատճառը Հայաստանում ստեղծված այն համակարգը, որը բացառում էր քաղաքացիների ազատ կամքի որևէ դրսևորում։ Տարիներ շարունակ ընտրությունները փոփոխություն, առաջընթաց ապահովելու փոխարեն խորացնում էին ժողովրդի և իշխանության միջև առաջացած անդունդը, դառնում հուսահատության և երկիրը լքելու պատճառ։ Կարելի է մտնել յուրաքանչյուր մինիմալ ապրող հայ օջախ ու տեսնել այդ ընտրությունները, անարդար անցած ընտրությունները, ուր են տարել մեզ։ Ընտրություններից հետո մարդիկ դուրս եկան փողոց իրենց ձայներին տեր կանգնելու համար, որովհետև արդեն իմ կարծիքով բոլորը, ինչպես նաև մեր ընտանիքը, ձանձրացել էր խաբված լինելուց։ Ես եղել եմ նախագահական ընտրությունների ժամանակ հանձնաժողովի անդամ, ես տեսել եմ ինչա կատարվում, դրա համար ես ընտրություններին չէի հավատում։ Ինչ էր կատարվում, լցոնումներ էր կատարվում, ու որևիցե մեկը դրանց դեմ չէր առնում։ Մեր երկիրը դեռ այդ մակարդակի չի, որ կարողանա այնպիսի ընտրություններ անցկացնել, որ առանց ցնցումների լինի։1998 թվականից նախագահի պաշտոնը զբաղեցնող Ռոբերտ Քոչարյանի կառավարման երկրորդ ժամկետն ավարտվում էր։ Նա պատրաստվում էր նախագահի աթոռը փոխանցել Սերժ Սարգսյանին, մի մարդու, ով վերջին 10 տարվա ընթացքում եղել էր ազգային անվտանգության ծառայության պետ, անվտանգության խորհրդի նախագահ, պաշտպանության նախարար, իսկ 2007-ից զբաղեցնում էր վարչապետի պաշտոնը։ 2008-ի փետրվարի 19-ին նշանակված նախագահական ընտրություններն ըստ էության ձևական միջոցառում էին լինելու։ Իշխանապողություն նախատեսված չէր։ Պետք է լիներ վարչապետի և նախագահի աթոռների փոխանակում։
Երկուսն էլ վստահ էին, որ սցենարն աշխատելու է անխափան, քանի որ ընդդիմությունը պարակտված էր եւ չկար առանձին մի գործիչ, ով կկարողանար խանգարել այս ծրագրին։ Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին մոռացել էին։ Ոչ, նախագահը զբաղվում էր նախագահի գործով, վարչապետով։ Նրան համարում էին սիմվոլ եւ տեղադրում պատմության մեջ։ 2007 թվական 21 սեպտեմբերի 1998-ի հրաժարականին հաջորդած տասնամյա լռությունից հետո քաղաքական ասպարեզ է վերադառնում Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իշխանության վերից վար կոռումպացված հանցագործ մի վարչակազմ, նա տալիս է իշխանության գործող համակարգի գնահատականը, անվանելով այն ավազակապետական բուրգ, որի հարաբերությունները կարգավորվում են ոչ թե օրենքներով, ոչ թե ժողովրդի կամքով, ոչ թե քաղաքական երկխոսությամբ, այլ գողական աշխարհի կարգ ու կանոնով։ Անդիմադիր բոլոր ուժերին Տեր-Պետրոսյանը կոչ է անում գալիք նախագահական ընտրություններից առաջ համախմբվել և միասնական ուժերով երկրում վերականգնել ժողովրդավարական մեխանիզմներն ու հաստատությունները։ Անդիմության մի մասն ընդունում է միասնական ճակատ ստեղծելու առաջարկը. Հայաստանի ժողովրդական, հանրապետություն, սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունները, հայոց համազգային շարժումը և շուրջ երկու տասնյակ այլ կուսակցություններ ու հասարակական կազմակերպություններ միանում են Տեր-Պետրոսյանին։ Ընդդիմադիր դաշտում գործող քաղաքական մյուս ուժերը՝ ազգային միաբանություն, ազգային ժողովրդավարական միություն, օրինաց երկիր, նախընտրում են պայքարել առանձին յուրաքանչյուրն իր տեխնացույով։ Ընդդիմադիր մասնակցության հայտ է ներկայացնում նաև իշխող կոալիցիայի մաս կազմող հայ հեղափոխական դաշնակցությունը։ 2007 թվական 25 սեպտեմբերի Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնությանն ու տված գնահատականներին արձագանքում է գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Եթե առաջին նախագահը մտնի քաղաքական պայքարի մեջ, ապա ինքը դառնալու է շարքային ընդդիմադիր գործիչ բոլոր այս ամենից բխող հետևանքներով։ Նախագահական բարձունքից հնչած այս արձագանքն ընկալվում է որպես հանձնարարություն, որն ընդունում են ուժային կառույցներն ու իշխանական քարոշչամեքենան։ Ամեն ինչ արվում է Տեր-Պետրոսյանի հրավիրած հանրահավաքը խափանելու համար։ 2007 թվական 23 հոկտեմբերի ոստիկանները փորձում են կասեցնել հանրահավաքի մասին իրազեկող թռուցիկներ բաժանող ակտիվիստների երթը։ Չնայած դրա օրինականությանը, ակտիվիստերի նկատմամբ կիրառվում է բռնություն, մի մասը ձերբակալվում է։ Տեր-Պետրոսյանը գալիս է ոստիկանական բաժանմունք և պահանջում ազատ արձակել նրանց։ Կեսգիշերն անց ակտիվիստները դուրս են գալիս ոստիկանատնից։ Շարունակել պայքարը միշտ և բոլոր հանգամանքներով։ Մենք, այո, մեզ կարող են ձերբակալել, մեզ կարող են կալանավորել, բայց մեզ պատանդի կարգավիճակով պահել պիտի չկարողանան։ Մեր ընտանիքները, մեր բարեկամները, եթե ուզում են ինչ-որ բան անեն, պետք է դուրս գան փողոց և պայքարեն։ Հոկտեմբերի 26-ի բազմահազարանոց հանրահավաքում Տեր-Պետրոսյանն ինքն իրեն հայտարարում է նախագահի թեկնածու, ընտրությունները դիտելով որպես ազատ ժողովրդավարական երկիր կերտելու շանս։ Առաջիկա նախագահական ընտրություններում կա այդպիսի պետություն ստեղծելու հնարավորություն, և այս անգամ հայ ժողովուրդը այդ հնարավորությունը կորցնելու իրավունք չունի։ Նրանց բերեցինք նոր օրվա երազներ,
Հայաստանում սկսվում է քաղաքացիական զարթոնքի մի շրջան, երբ տիրող իրավիճակից բողոք ու զայրույթ արտահայտելուց զատ, մարդիկ փորձում են ձևակերպել իրենց երազած պետությունը։ Թվական 3 նոյեմբերի Տեր-Պետրոսյանը հանդիպում է Երևանից և մարզերից հավաքված 1700 երիտասարդ ակտիվիստների հետ։ Նրանցից մեկի հարցին, թե ինչպես է պայքարելու ընտրակեղծիքի դեմ և ինչպես է պաշտպանելու իր ձայները, առաջին նախագահը պատասխանում է հարցով. Ինչ նկատի ունեք պայքար ասելով? Մենք օրենքի ոչ մի խախտում մեր կողմից թույլ չենք տալու։ Ոչ մի, դրա կարիքը չունենք։ Թվական 16 նոյեմբերի Երկրորդ հանրահավաքը դառնում է Տեր-Պետրոսյան ընդդիմադիր առաջնորդի հեղինակության և վստահելիության վկայությունը։ Ընդդիմադիր մյուս թեկնածուներին նա ևս մեկ անգամ կոչ է անում միանալ համաժողովրդական շարժմանը։ Մեզ պարզապես օգտագործեք որպես գործիք հանցավոր վարչախմբից ազատվելու և իշխանության ձգման ձեր օրինական իրավունքը իրացնելու նպատակով։ Միայնակ հաղթելու և հասարակության կյանքում որևէ փոփոխություն անելու չնչին շանս չունենալով, Արտաշես Գեղամյանը, Վազգեն Մանուկյանը, Վահան Հովանիսյանը և Արթուր Բաղդասարյանն առաջադրում են իրենց տեխնացությունները։ Ավելի ուշ պատասխանելով Ազատություն ռադիոկայանի թղթակցի հարցին, թե հնարավոր է, որ այդ գործիչները միանան Տեր-Պետրոսյանին, Սերժ Սարգսյանը հեգնում է. «Մենք մեր հաճախորդներին լավ ենք ճանաչում»։ 2007 թվական 1 դեկտեմբերի Սկսվում է 2008 թվականի փետրվարի 19-ին կայանալիք նախագահական ընտրությունների թեկնածուների պաշտոնական գրանցումը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախագահի թեկնածու է գրանցում Հայաստանի Հանրապետության 9 քաղաքացիների։ Հասկանալով, որ ընտրակեղծարարության ավանդական մեթոդները, լցոնումներ, ընտրակաշարք, վստահված անձանց ու դիտորդների ահաբեկումներ, կեղծ հաշվարկ կարող են արդյունավետ չլինել, իշխանությունները որոշում են ընդդիմադիր թեկնածուին չեզոքացնել մինչև ընտրությունները։ Ես հավատում եմ նրան և բոլորին կոչ եմ անում։ Դրա համար կիրառվում է 4 գործիք. քարոշչություն, սոցիոլոգիա, հալածանք և այլ չմիացած ընդդիմադիրներ։ Ըստ Երևանի մամուլի ակումբի հրապարակած տվյալների, 2007 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին հիմնական մրցակից համարվող թեկնածուներ Սերժ Սարգսյանի և Լևոն Տեր-Պետրոսյանի գործունեությունը լուսաբանվում էր հետևյալ համամասնությամբ։ Դրական Սերժ Սարգսյան 218, Լևոն Տեր-Պետրոսյան 16, բացասական Սերժ Սարգսյան 16, Լևոն Տեր-Պետրոսյան 404, չեզոք Սերժ Սարգսյան 1504, Լևոն Տեր-Պետրոսյան 468։ Ընդդիմադիր թեկնածուն, սակայն, չէր ընկճվում մրցակցային անհավասար պայմաններից։ Հանրահավաքների, ելույթների, հարցազրույցների տեսագրությունները 100,000-ավոր օրինակներով տարածվում էին Երևանում ու մարզերում, տեղ հասցնելով ընդդիմության ծրագրերն ու նպատակները։ Քարոշչական այս աշխատանքի շնորհիվ Տեր-Պետրոսյանի հրավիրած հանրահավաքները դառնում էին ավելի ու ավելի բազմամարդ։ Մինչդեռ սոցիոլոգիական հարցումները հակառակ պատկերն էին արձանագրում։ Հարցվածների մոտ 60%-ը հրաժարվում կամ վախենում է արտահայտել իր կարծիքը, ինչը նշանակում է, որ նրանք մտադիր չեն քվեարկելու Սերժ Սարգսյանի օգտին, այլապես վախենալու պատճառ չպիտի ունենային։ 2007 թվականի սեպտեմբերի 21-ից մինչև ընտրությունների օրը 2008-ի փետրվարի 19-ը իշխանությունների կողմից հետապնդվել են համաժողովրդական շարժման 100,000-ավոր մասնակիցներ։ Բռնարարքներ, ձերբակալություններ, հարկային ապօրինի ստուգումներ, աշխատանքից հեռացնելու հրամաններ կամ դիմում գրելու առաջարկներ։ Այս ամենը կիրառվել է միայն մեկ թեկնածուի կողմնակիցների և համակիրների հանդեպ։
Նախագահական ընտրությունների մասնակցող տեխնացուներից ոչ մեկը նման վերաբերմունքի չի արժանացել, թեև նրանցից 7-ը հանդես էին գալիս ընդդիմադիր դիրքերից։ Այլ կամ չմիացած ընդդիմադիրների ներգրավումն ընտրապայքարի մեջ Տեր Պետրոսյանին չեզոքացնելու ծրագրի կարևոր տարերից էր և ուներ 3 նպատակ։ Բաց այդ նպատակն ընդդիմադիր ընտրազանգվածին մոլորեցնելն էր։ Ծածուկ նպատակն այսպես կոչված ընդդիմադիրներին որպես քարոշչության միջոց Տեր Պետրոսյանի դեմ օգտագործելը։ Գաղտնի նպատակն արդյունքների այնպիսի դասավորություն ստանալը, որ Տեր Պետրոսյանը դրանք վիճարկելու հնարավորություն և իրավունք չունենար։ Համաձայն ծրագրի այս բաղադրիչի հաղթող թեկնածու Սերժ Սարգսյանին պիտի հաջորդեին օրինաց երկիր կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը և հայ հեղափոխական դաշնակցության թեկնածու Վահան Հովանեսյանը, համապատասխանաբար գրավելով երկրորդ և երրորդ տեղերը։ Տեր Պետրոսյանը պետք է զբաղեցներ պատվավոր 4-րդ տեղը։ Իրականությունը, սակայն, դեպքերի բոլորովին այլ ընթացք էր խոստանում։ Ասում են, թե մենք իշխանություն տվող չենք, նրանք են ասում։ Իսկ կներեք ձեզ ով է հարցնում, դուք տվող եք, թե տվող չեք։ Մենք միայն հարցնելու սուբյեկտը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ 2008 թվական 11 հունվարի նախագահի թեկնածու Լևոն Տեր Պետրոսյանի մամուլի ասուլիսն անցնում է լեփ լեցուն դահլիճում։ Զանգվածային լրատվության միջոցների այսօրինակ հետաքրքրությունը ինքնին հերքում է նախապես հրապարակված հանրային հարցումների բոլոր արդյունքները։ Ես Սերժ Սարգսյանի սցենարները ոչ չեմ մեկնաբանելու։ Ես ունեմ իմ սցենարը, ես իրականացնելու եմ իմ սցենարը։ Թվական 21 հունվարի պաշտոնապես մեկնարկում է քարոզարշավը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատում է հանրային հեռուստատեսությամբ և ռադիոյով եթերաժամ դրամադրելու կարգն ու ժամանակացույցը, ըստ որի թեկնածուներին օրական հատկացվելու էր միջինը 2.5 րոպե անվճար և 5 րոպե վճարովի եթեր։ Հանրային հեռուստաընկերության հայեցողությամբ հեռարձակման ժամեր ընտրված երեկոյան 5:15-ը, մի ժամանակահատված, երբ ընտրողների մեծ մասը դեռևս գտնվում էր դրսում, աշխատանքից տուն ճանապարհին կամ տրանսպորտի մեջ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի խնդիրը, ընդհանրապես ընտրական հանձնաժողովների խնդիրը, ոչ թե այս կամ այն ժամ որոշելն, այլ թեկնածուների համար հավասարություն ապահովելը։ 2008 թվական 22 հունվարի նախագահ Ռոբերտ Քոչարյանն իր նստավայրում ընդունում է ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելության ղեկավար Գերտ Հենրիխ Արենսին և հավաստիացնում, որ Հայաստանի իշխանությունները շահագրգռված են անցկացնել միջազգային չափանիշներին համապատասխան ընտրություններ։ Հանդիպումից 2 օր անց Կապանում փակվում է Լևոն Տեր Պետրոսյանի միակ նախընտրական շտաբը։ 2008 թվական 27 հունվարի Արագածոցի մարզի Թալին քաղաքում ընտրողների հետ հանդիպման ժամանակ Թալինի բնակից Սարգիս Կարապետյանը խանգարում է նախագահի թեկնածուի հանդիպումը։ Տեսագրությունում երևում է, թե ինչպես են թալինցիները հրապարակից հեռացնում Սադրիչին։ Սարգիսը երևի Սերժ Սարգսյանի կողմից մի 2 կոպեկ այսօր փող ստացել, ու բոլորը շատ լավ գիտեն Սարգիսովա։ Արդյունքում, սակայն, ձերբակալվում են Տեր Պետրոսյանի 3 հողնակիցներ։ 2008 թվական 30 հունվարի հրապարակում է ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի միջանկյալ զեկույցը, ըստ որի հունվարի 11-ից մինչև 20-ն ընկած ժամանակահատվածում 7 հեռուստակայաններից 3-ն իրենց նորություններում,
9 թեկնածուներին հատկացված ընդհանուր ժամանակի մեծ մասը նվիրել են Սերժ Սարգսյանին, հիմնականում լուսաբանելով նրա վարչապետական գործունեությունը։ Ի տարբերություն բացառապես դրական և չեզոք լուսաբանման, որին արժանացել է Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը պարբերաբար ներկայացվել է բացասական լույսի ներքո։ Երկու հեռուստակայաններում, H2-ում և ALM-ում, Լևոն Տեր-Պետրոսյանի բացասական լուսաբանման ծավալը գերազանցել է դրական և չեզոք լուսաբանումը միասին վերցրած։ Հայաստանի ազգային ժողովում հրավիրված ասուլիսում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելության ղեկավար Ջոն Պրեսկոտն ափսոսանք է հայտնում, որ մինչ պաշտոնական քարոզարշավն ընկած փուլում հերարցակողների մեծ մասի լուսաբանումները հստակորեն անհամաչափ են եղել։ 2008 թվական 6 փետրվարի Արտաշատում բազմահազար ընտրողների հետ Լևոն Տեր-Պետրոսյանի հանդիպման պահին առանց պետ համարանիշի երկու մեքենաներով հայտնվում են մի քանի երիտասարդներ, որոնք հայհոյանքներ տեղալով հանրահավաքի մասնակիցների հասցեին քաշքշում են քաղաքացիներին, ապա նաև սառցաբեկորներ ու քարեր նետում հանրահավաքի ժողովրդի և կազմակերպիչների ուղղությամբ։ Սադրանքի արդյունքում